Տեղեկատվություն ստանալու համար երբևէ դիմել եք պետական կամ տեղական ինքնակառավարման մարմին։ Չէ, կարիք չի եղել, չեմ դիմել։ Շատ վաղուց դիմել եմ, հա։ Չէ, չէ, չեմ դիմել, ազնվությամբ եմ ասում։ Դիմել եմ տեղեկատվության համար, հիմա բավականին այս վերջի մի 2 տարվա ընթացքում բավականին կարգավորվել է վիճակը, շատ ժամկետում, ոնց որ օրենքով նախատեսված է և առանց որևէ խնդրի։ Ոչ մի անգամ առ այսօր չեմ դիմել, որովհետև պետք չի եկել, անհրաժեշտություն չի եղել։ Ոչ։ Ոչ։ Շատ վաղուց չեմ շփվել։ Ինչով կարող է պայմանավորված լինել պետական մարմինների կամ թիմերի կողմից լիարժեք տեղեկատվության չտրամադրելը։ Միայն այն բանը, որ ամեն մարդ իր տեղում վատ է աշխատում։ Անպատասխանատվությունն է իրենց կողմից։ Չէ, պատկերացրեք, այդպիսի խնդիր այս վերջի ժամանակներում չի եղել։ Որ օրենքով եթե սահմանված է, օրենքով տրամադրում են հիմա։ Չեմ կարող ասել։ Անտարբերությունից միայն թերի պատասխան կտան, ուրիշ ոչ բանից։ Երևի աշխատողի անփութություն, ուրիշ տարբերակ չի կարող լինել։ Իրավունք չունեն բնականաբար թերի պատասխանելու։ Քանի օրում պետական մարմինը կամ թիմը պետք է տրամադրի տեղեկատվությունը։ Իրավաբանականում ես ինչքան գիտեմ 7 օրվա ժամկետում պետք է պատասխան տան, հա, բայց նաև 3 օրից սկսած պարտավոր են արդեն տեղեկացնել։ Կարծում եմ ամենաուշը մեկ շաբաթվա ընթացքում, ամենաուշը։ Նայած, եթե կադաստրա 3 օրվա ընթացքում, եթե 1 օրվա ընթացքում վճարովի է, պասպորտ սեղանում հարցերը շատ արագ կարգավորվում է հիմա առանց որևէ խնդիր առաջացնելու։ Մեկ օրվա մեջ երևի, գրավոր 3 օրվա մեջ գոնե։ Եթե ЖԵԿ-ից ենք օրինակ տեղեկություններ ստանում, 3 օրում պատասխանում են։ 4 օրում։ Ես լսել եմ, որ 4 օրում։ Ինչ որ փաստաթուղթ պիտի վերցնեի, 4 օր էր։ Չեմ իմանում, կուզեի իմանալ, ասենք, ինչքան ժամանակ, չգիտեմ։ Ըստ տեղեկատվության ազատության մասին ՀՀ օրենքի,